Պատրաստելու եմ սաղմոն թղթե նավակների մեջ։ Իդեպ շատ արագ է պատրաստվում եւ անմահական համեղ է։ Հետևեք ինձ, ես վերցրել եմ Food Republic ընկերության Milmark ապրանքանիշի սաղմոնը, որը իդեպ թարմ է բերվում Հայաստան, մշակվում է, շոկային սառեցում է անցնում եւ վակուումի մեջ է դրվում։ Ամբողջովին մշակված product-ը կարող եք ընդամենը բացել եւ օգտագործել։ Ինչպես ես կանեմ հիմա, կպատրաստենք թղթե նավակները։ Ուրեմն այսպես ցալում ենք, կողքերը կապում ենք եւ այսպես ձեռքով բացում ենք։ Հիմա սկսում եմ դնել բանջարեղենը, որը դնելու եմ ջրոցը սաղմոնի հետ միասին ծնեբեք, բայց հանգիստ կարող եք երևակայել եւ ձեր ցանկացած բանջարեղենը դնել անգամ սուրբ։ Մի կարևոր գաղտնի, եթե ուզում եք լինի հյութալի եւ համեմված, ապա կարող եք կտրվածքներ անել սաղմոնի վրա։ Թարմ օրձ, բուսայուղ, թարմ լայն հյութ, որին կխառնենք մանանեխ, պատրաստ է։ Սեղմեք լայքի կոճակը, ուղարկեք այս բաղադրատոմսը խոհանոց սիրող ձեր ընկերոջը, թողեք մեկնաբանություններ, իսկ ես գոհ եմ ինձանից։